Խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ելույթի սկզբում փորձեմ խոսել ամեն դեպքում բուն նախագծերից, որոնց շուրջ եւ խոսք եմ վերցրել։ Թե նախորդ, թե այս նախագիծը, որոնք վերաբերում են արտոնություններին, ինձ մոտ մտավախություն են առաջացնում, ինչի պատճառով էլ ես կողմ չեմ քվեարկում։ Այն է, որ երկու նախագիծն է պարունակում են կոռուպցիոն եւ հովանավորչության լուրջ ռիսկեր, որովհետև մենք չունենք օբյեկտիվ, առանց մարդու միջամտության որևէ համակարգ, որը կվերահսկեր, օրինակ, թե այս կառուցապատողը արդյոք պահպանել է, այն մյուսը ոչ, եւ քաղաքապետարանը այդպիսով լծակ կարող է ստանալ այս չուզած կառուցապատողին, հա, նեղելու եւ հովանավորելու, օրինակ, կառուցապատողին, որը մուծվում է, ընդունենք, հիմնադրամներ կամ քարոզարշավների ժամանակ փող է փոխանցում իշխող ուժին։ Կարող է նման բան տեղի ունենալ, կարծում եմ, այո։ Այսինքն, երկուսի դեպքում էլ մենք ունենք խնդիր, որ գործիքը գտնվում է մարդու ձեռքում, անհատների ձեռքում, իսկ վերահսկողությունը, որպեսզի պահպանվի օբյեկտիվությունը, իրականում գոյություն չունի։ Եվ եթե ՔՊ-ն այսօր մտածում է, ինչ է, կասկածում ես, որ մենք կարող է օբյեկտիվ չնայենք, այո, կասկածում եմ, եւ ավելին կարծում դուք է պիտի մտավախություն ունենաք, որովհետեւ որևէ մեկը այստեղ հավերժ իշխանություն չի, եւ դուք որ երրորդ անգամ ստեղծում եք գործիքներ եւ հնարավորություններ, որպեսզի այս շենքում ընդունվեն կամայական որոշումներ եւ յուրայինները ավելի լավ կարողանան այստեղ տնտեսվարող լինել եւ շահույթ ունենալ այս քաղաքում, քան մարդիկ, որոնք, օրինակ, ընդդիմադիր են։ Սա մեկ։ Երկրորդը, տեղական տուրքերի, հա, մեր երկու ունենք այստեղ նախագիծ, տուրքերը եւ վճարումները, քանի որ խոսք գնաց եւ ընդդիմությունից, հա, առաջարկ էր եղել հանել առանձին եւ այդ հարցը կոնկրետ դեմ քվեարկել, ես ուզում եմ նաև հարցնել, արդյոք ճիշտ եմ, չէ՞, կարծում, եթե մենք չհաստատեինք, ընդամենը լինելու էր այն, որ գործելու էր նախորդ տարվա մեր հաստատածը, այսինքն որևէ փոփոխություն տեղի չէր ունենալու։ Այդպես է, պարոն Ավինյան։ Ուրեմն ուզում եմ հասկանալ, այս ինչ փուչիկ կա այդ դեպքում, բա հարգելի Հանրային ձայնի գործընկերներ, եթե որևէ փոփոխություն տեղի չէր ունենալու, ինչու այդ հարցը դարձնենք իբր PR-ի բան, որ ժողովրդի մասին ենք մտածում։ Ժողովրդի մասին եք մտածում։ Եկեք բոլոր ընդդիմադիրներով միանանք, կազմենք նոր տրանսպորտային խելամիտ աբոնեմենտների գներ, որոնք իսկապես ձեռնտու կլինեն այս ժողովրդին։ Եկեք կազմենք նաև պահանջ, որպեսզի աղբահանությունը վերադառնա ըստ անձի վճարման, ոչ թե այս հիմարությունը, որ իմ գույքահարկն ու աղբահանության տարեկան վճարը նույն չափ են դառել, աննորմալ բան է սա ուղղակի։ Եկեք դրենք իսկապես ժողովրդի գրպանի մասին հոգալով, կազմենք մեր պահանջները եւ հայտարարենք իշխանության, որ կբոյկոտենք նիստերը, նիստերը չեն կայանա, եթե մենք բոլորով չմասնակցենք, եթե չգնան ընդառաջ եւ մեր ժողովրդի համար մենք մեր պայմանները չբարելավվեն, որովհետեւ այո, իսկապես մարդկանց դժվար է։ Միանգամից շատ տարբեր թանկացումներ եղավ, գույքահարկ, աղբահանություն, տրանսպորտ, այդպես չի լինում։ Իսկ աշխատավարձները այս երկրում այդքան չեն ինդեքսավորվում, այսինքն այդ հակասոցիալական մոտեցումը մենք կարող ենք գոնե Երևանի համար այս դահլիճում բարելավել իրավիճակը։ Ինչպես ասում են, գնդակը ձեր դաշտում է, ես պատրաստ եմ ամեն դեպքում։ Շնորհակալություն, տիկին Աբգարյան, բայց անկեղծ ասած, նույն հարցը կարելի է ձեզ տալ։ Եթե նամանավանդ որևէ բան այս նախագծերով չի փոխվում, այսինքն նույնն է մնում, բազմաթիվ այլ նախագծեր կային չզեկուցվողների մեջ, նույն մեր քաղաքացիներին բնակարան հատկացնելու հազար ու մի հարցեր, որոնք որ հազար ու մի խնդիր էին լուծում երևանցիների համար։ Հետևապես այդ հակընդդեմ հարցը դուք ինքներդ ձեզ տվեք։ Այս քաղաքական շոուն, այս քաղաքական շոուն, որ կազմակերպվում է, իմաստը ո՞րն է դրա։ Չէ, իմաստը, հա լավ, երբեք չեք քվեարկում։ Հանձնաժողովների նիստերին դուք բոլոր հարցերը, բոլոր մանրամասնություններով քննարկում եք, քվեարկում եք, տիկին Աբգարյան, եւ եկեք ազնիվ լինենք, ես էլ, դուք հեռարձակում եք ինքներդ, բավարար է կարծում եմ։ Եթե ձեզ թվում է ժողովուրդը տենց աչքերը չորանում, այլ չգիտի ոնց անի, որ մեզ ավելի շատ տենա, դուք չարաչար սխալվում եք։ Նամանավանդ ձեզ, հարգելի գործընկերներ։ Գրիգոր Իսկանդարյան։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն իմ ելույթը բաղկացած կլինի երկու մասից, մեկը կվերաբերվի 26 թվականի տուրքերի,